Ես հիմա կոնկրետ առաջարկ եմ անում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Այսօրվա իր ելույթում նա Հայաստանին մեղադրելով բազմաթիվ սարսափելի իբր միջազգային հանցագործությունների մեջ, ըստ էության պարզ հստակ խոսում է, որ ուզում է վերացնել, զավթել Հայաստանը։ Իսկ քանի որ Հայաստանից պատասխան չկա, որովհետև Նիկոլ Փաշինյանն ու ՔՊ-ն զբաղված են երկրի ներսում անօրինականություններով ու խաղաղության հաստատման ուղղված Ամերիկայի Միացյալ Նահանգների ջանքերը մսխելով, ես եմ տալիս այդ պատասխանը։ Եվ Ադրբեջանի նախագահին անում եմ կոնկրետ առաջարկ։ Եթե դուք այդքան վստահ եք, որ մենք ձեր նկատմամբ կատարել ենք այդ սարսափելի հանցագործությունները, ինչը վստահաբար այդպես չէ, եկեք դիմենք միջազգային քրեական դատարան։ Սա անհատական քրեական պատասխանատվություն ու պատիժ նախատեսող բարձր դատարանն է։ Դուք դիմեք մեր դեմ, եւ մենք կդիմենք ձեր դեմ։ Վավերացրեք միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը, կամ գտեք մի երկիր, որ արդեն վավերացրել է կամ ընդունել է իրավազորությունը, եւ թող դիմի ձեր օգտին մեր դեմ։ Սրանք են արդարության ու խաղաղության հաստատման ուղղված ծրագրերը, այլ ոչ թե զավթողական նախագծերի առաջ քաշումը, որոնք ոչ միայն վտանգում են խաղաղությունն ու կայունությունը Հայաստանում, այլ ամբողջ տարածաշրջանում եւ հեղինակազրկում են Ամերիկայի Միացյալ Նահանգների խաղաղասիրական միջնորդական առաքելությունը։ Ժողովուրդ ջան, հիմա ես ձեզ եմ ուզում դիմել։ Իրավունքը մեր ձեռքին է, փաստերը մեր ձեռքին են։ Վստահ եմ խելացի աշխատելու դեպքում բազմաթիվ արդյունքների կարող ենք հասնել։ Մի ընկճվեք, ժողովուրդ ջան, հանկարծ չընկճվեք, մի վախեցեք, մի տրվեք վախերի։ Մենք համատեղ մեր ուժերով կարող ենք շատ արդյունքների հասնել ու հզորացնել մեր երկիրը։ Կան այդ բոլոր հնարավորությունները։